Սիրելի հայրենակիցներ, այս պահին փակե Իջևան Վրաստանի սահման ճանապարհը, մեր հայրենակիցները փակել են, դեմ են արտահայտվում սահմանազատման և սահմանագծման աշխատանքներին։ Արժեքներ կա, չէ՞։ Արժեքներ կա։ Արժեքներ կա։
Հիշեցում սիրելի հայրենակիցներ, այս պահին գտնվում ենք Հայաստան-Վրաստան միջպետական ճանապարհի վրա, որը Տավուշի մարզի մեր բնակիչները փակել են և իրենց բողոքի ձայնն են բարձրացնում սահմանագծման և սահմանազատման արդյունքում։ Եվ վերջ,
ես Կիրացից եմ, ես Ոստեփարից եմ, ես Կոտրից եմ, ես Ղարաբաղից եմ, ու ես դեմ եմ այդ գործընթացի, դեմ եմ, ովը որ կողմա, թոկայից հետ խոսա, հենց մի պահանջում եմ իմ Արթունով որ կողմա դրա, թոկա այստեղ պատասխան, ի՞նչ չէ, բոլորին այս հետ տղեկ, հատիկ-հատիկ, պտի պատասխան, հատիկ-հատիկ, հերիքա, հերիքա, բավականա, խաբեության, մարդկանցի արդեմ հանելով, սևեր սպիտակներով, նախկին ներկայով բաժանեցին ես ազգը, ազարկած աղբեր, 27 տարվա մարտավարություն, Արցախցի, հայաստանցի, հետի 27 տարվա դավաճանական մարտավարություն է, մենք ազգ ենք, մի ժողովուրդ ենք, սա Տավուշի հարցը չի, սա այս ժողովրդի հարցն է, սա այս մարդկանց ընտանիքների հարցն է, ոստիկանների, առանց աշխատողների, հայկայարների բոլորիս հարցն է, 100 անգամ զգուշացել ենք, մեր սահմանները այլամբակցված, թշնամի 340 կիլոմետր տարած օկուպացրել է, Գորիս Քապան ճանապարհը վերցրել է, Արծվաշենը վերցրել է, ով ասեմ, դրա մասին ով ախոսեմ, ով, ասեմ որ եկաք ադրբեջանցիներին բերեցիք, ստեր, ուշադիր, ժողովուրդ, ասեմ սա պիլոտային ծրագիր է, պիլոտային ծրագիր է, ժողովուրդ, փորձում եմ տենամ, որ գյուղն ադապտացվեմ, որ մյուս գյուղերում այս օրինակը ներդնեն, մյուս քաղաքներում այս օրինակը ներդնեն, հայ ազգը կողմ այս օրակարգի, Կայնացրա։ Սիրելի հայրենակիցներ, կրկին հիշեցնեմ, որ այս պահին Տավուշում բնակվող մեր հայրենակիցները փակել են Հայաստան Վրաստան միջպետական ճանապարհը, երկ կողմն է այն փակեմ։ Ով ուրիշ գյուղը մելի բանունի պահ, ժողովուրդ, ժողովուրդ, միանշան է, ով ակող բաղանիսի պահանջին, Կիրացի պահանջին, Ոստեփարի պահանջին, ես խնդրում եմ հրապարակեք, բաղանիսի պահանջը կոնկրետ հրապարակեք, ու դա բաղանիսի պահանջը չի, թող չբերեն այդ բերը չկախեն, Ոստեփարցու, բաղանիսցու, Կիրացու, վզից, Հալավերցիներ, պիրովականցիներ, ստեմարավանցիներ, սա ձեր խնդիրն է, սունեցիներ, եթե դուք սիսոր ոչինչ չարեցիք, էկուտ ձեր մոտ են ես ամեն ինչ անելու, ու էլի ոչ մեկ ձեր կողքը չի կանգնելու։ Hangi?
Thank you.
Բարին։ Ուրեմն դուք եք ընդունել։ Ուրեմն։ Եթե պահ։ Հա, պահ։ Եկրա բա։ Ախպեր։ Ատնա դինակ եք դա տեմոնա։ Եկեք, եկեք ժողով։ Սպասի, սպասի։ Անաթո գիտոսը ես դեռ պատիաս։ Եկեք, եկեք, եկեք։ Եկեք, եկեք։ Եկեք։ Հերախոսով է կորցրել։ Մի հատ նայեք։ Այս մելիցեք է ծրմեն արդեն։ Թող իրան գիրա։ Թող իրան։ Թող իրան։ Թող իրան։ Մեր խնդիրը ճամփեն փակել։ Այս որ մորը կունածա։ Մորը կունածա փալերը ճամփա։ Այո, փակ փակ։ Սիրելի այրենակիցներ, ոնց տեսնում եք լարված իրավիճակ է։ Արա ջայ որտեղ է կարա դրանից է բախինը։ Արման ջան։ Բեռնեմ քեզ, այ բանը։ Հավքը տանեմ։ Հետ գնալ, խոհ հետ գնալ։ Հետ տարի։ Հետ ենք արկուսը բախում, հե։ Այդ դեռ ենք արտոք չմամերը։ Ինչ ես խոսում եք դու։ Բացի դու։ Ատո չտակնա։ Հե, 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 Եթե մի բառ ասեմ, ուրեմն ինձ սա սուտա պատասխան։ Ես ինչ եմ ասում։ Ես ինչ եմ ասում։ Արա, ջատի, արա, հե, անջատի, անջատի, անջատի։ Այդ ջերին կարելի անջատի։ Հելե, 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 հելե։ Սիրելի այրենակիցներ, ինչպես տեսնում եք, շատ լարված իրավիճական։ Կարող եք միանալ, քանի որ տավուշիները պայքարում են։ Պայքարում են իրենց հայրենիքի, իրենց հողու ջրի համար։ Չեն ուզում միակողմանի զիջումներ, այդ իսկ պատճառով փողոց են փակել։ Հիշեցնեմ, որ փակել են Հայաստան-Վրաստան միջ պետական ճանապարհը։ Հիշեցում, որ գտնվում ենք Տավուշի մարզում, Հաղթանակ գյուղի շրջակայքում, Հայաստան-Վրաստան սահմանին։
Ура, борди, аста. Трек. Zangi gan ara sakhi zangi asan banasta vazelo mikiste. Zangi gan mikiste vazelo mikiste. Enke geser tanitsen en anitsen gutese. Apel la ham bisteli. Tsavati. La ham Տեհոր ինչ են անում։ Գնացե մտե միլիցիա քենտը բանալ։ Ոչ, դու մոր դուսանու ամեն ախորպես։ Մենա քրնեմ ոչ մի ձեր չնեմ։ Սրանց քոքը կար ժամանակում պիտի կդրվի։ Թո ախպեր, թո մի հատ առանձին Ինչ են լալոն փոստացած մի երկու ինչ ասած մի չէ դու Արանջին արի այսքան ժողովի արի արանջին արի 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 արանջին արի արի արանջին մի կենտրոն ասեք մի դեր եկեք արած դղեք քիչ էլ մի եկեք հետո հետո դրանք ախպեր հետս մարդ չկա ախա ժամը չունենք Հար դու ուրա։ Ես դեր կարյարա, տղեկ մեծ մտա, քեզ մտա։ Ծամնեք։ Ես քինը կարյարա։ Ես դու ուրա։ Ես դու ուրա։ Լավ մեկ ամի ջոնս է։ Ես դու ուրա։ Հետո, հետո, հետո։
Thank you.
Просто շատ են ներ մի երևի 500-600 կամ չէ կոմանդս մարդ միանում է մեզ մի հար օքի էլ նայ կամ միանում է սերբազանի հետ էլի գալիս Հիշեցում սիրելի այլենակիցներ, մենք այս պահին գտնվում ենք Հայաստան, Վրաստան, Տավուշի մարզի մի պետական ճանապարհի վրա։ Տավուշի մարզի բնակիչները փակել են ճանապարհը, իրենց հոգի ձայնն են բարձրացնում սահմանագծման և սահմանազատման արդիվ։ Ասեմ բնավորները, որ դուք դա դուք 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 դու
Thank you.